Բոլորին հարգելի գործընկերներ, կառավարության անդամներ, հարգարժան արգոզնախարար, հրավիրվածներ, սկսում ենք փետրվարի 16-ի երթական նիստի աշխատանքները, որի համար առաջարկում են պատգամավորներին նախապատրաստվել գրանցման։ Գրանցում ներկայ են 31 պատգամավոր, բացի կա 2, մեկը հարգելի, մյուսը երևի թե կմիանա։ Քուորում ունենք, կարող ենք սկսել մեր աշխատանքները։ Նստաշրջանի օրակարգի նախագծում ներառված է բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, որի վերաբերյալ գլխադասային հանձնաժողովը ներկայացրել է դրական եզրակացություն։ Եթե հարցեր կան նստաշրջանի օրակարգի հետ կապված, խնդրեմ։ Հարցեր չկան։ Քվեարկությանը դրվում Արցախի Հանրապետության ազգային ժողովի 7-րդ գումարման 5-րդ նստաշրջանի օրակարգում լրացում կատարելու մասին ազգային ժողովի որոշումը։ Քվեարկություն։ Կողմ 30, դեմ չկա, ձեռնպաղ չկա, որոշումն ընդունված է, շնորհակալություն։ Այսօրվա հերթական նիստի օրակարգում ընդգրկված են դրական եզրակացություն ստացած բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը և, ինչպես միշտ, պատգամավորական հայտարարություններ։ Եթե հարցեր կան օրակարգի վերաբերյալ, եթե չկան, քվեարկությանը ներկայացում Արցախի Հանրապետության ազգային ժողովի 2022 թվականի փետրվարի 16-ի նիստի օրակարգի մասին ազգային ժողովի որոշումը։ Քվեարկություն։ Կողմ 30, դեմ չկա, ձեռնպաղ չկա։ Հարգելի գործընկերներ, հիմա անցնենք օրակարգային հարցին։ Բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը, որպես հիմնական զեկուցող լիազորված է ներկայացնելու պատգամավոր Արթուր Մովսիսյանը։ Խնդրեմ, պարոն Մովսիսյան։ Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկաներ, ձեզ է ներկայացվում բռնազավթված տարածքների մասին Արցախի Հանրապետության օրենքը։ Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մասին օրենքի նախագիծը քննարկվել է հանձնաժողովում և, ինչպես գիտեք, տրվել է դրական եզրակացություն։ Մինչև այս 2021 թվականի մարտի 1-ին Արցախի Հանրապետության ազգային ժողովը պաշտոնական հայտարարության տեսքով իր քաղաքական դիրքորոշումը հայտնեց Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված Արցախի Հանրապետության տարածքների իրավական կարգավիճակի վերաբերյալ։ Օրենքի նախագծով սահմանվում է, որ 1991-94 թվականների 2016 թվականի Ադրբեջանի Հանրապետության և 2020 թվականին Թուրքիայի Հանրապետության և Արսկան Ահաբեգիչների ամիջական մասնակցությամբ Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության նկատմամբ ռազմական ագրեսիայի հետևանքով բռնազավթված, օկուպացված տարածքների իրավական կարգավիճակը և դրանց վրա տարածվող իրավական հատուկ ռեժիմը։
Ադրբեջանի կողմից Արցախի օկուպացված տարածքների պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների գազբակերպությունների գործնեության առանձնահատկությունները, մարդու եւ քաղաքացու իրավունքների եւ ազատությունների, ինչպես նաեւ իրավաբանական անձանց իրավունքների եւ շահերի պաշտպանության առանձնահատկությունները. Եվ Արցախի Հանրապետության Ադրբեջանի Հանրապետության պարտադրված պատերազմի արդյունքում Արցախի Հանրապետության տարածքների բռնազավթումը, օկուպացիան որևէ ազդեցություն չի կարող ունենալ Արցախյան հակամարտության խաղակարգավորման ապագա բանակցությունների ընթացքում Արցախի Հանրապետության վերջնական կարգավիճակի եւ սահմանների որոշման գործընթացի վրա։ Ադրբեջանի Հանրապետության կողմից բռնազավթված Արցախի Հանրապետության շրջանների դեօկուպացիան, Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման, Արցախյան հակամարտության խաղ եւ համապարփակ կարգավորման ուղղությամբ առաջացիկ հալերի իրականացման, հայկական պատմամշակութային եւ կրոնական ժառանգության պահպանման, բռնի, ինչպես նաեւ ներքին տեղանված անձանց եւ փախստականների իրենց բնակավայրեր վերադարձի ապահովման հրամայական է։ Երեք հանձնաժողովի նիստում նաև կառավարության կողմից ներկայացվել են առաջարկություններ, որոնք քննարկվելով համահեղինակների կողմից դրանք ընդունվել են եւ արդեն տեղադրված է նոր տարբերակի մեջ։ Հետևաբար այսօր ես ներկայացնեմ արդեն ինկորպորացված տարբերակը, վերաբերում է նաև վերնագրին Արցախի Հանրապետության օրենքը, այսօր կոչվի Արցախի Հանրապետության օրենքը, Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մասին, ավելացվել է Արցախի Հանրապետություն բառակապակցությունը։ Արցախի Հանրապետությունը ըստ Արցախի Հանրապետության սահմանադրության ինքնիշխան եւ անկախ պետություն է։ Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը տարածվում է իր ամբողջ տարածքի վրա, որի շրջանակներում Արցախի ժողովուրդն իրացրել իր ինքնորոշման իրավունքը, ձևավորել եւ զարգացրել է պետականություն։ Այլ պետությունների զինված ուժերի ստորաբաժանումների Արցախի տարածքում մնալը առանց Արցախի կամավոր համաձայնության, միջազգային իրավունքի հիմնարար փաստաթղթերի եւ միջազգային սովորույթային իրավունքի նորմերի խախտումով, ինչպես նաեւ հակառակ 1994 թվականի մայիսի 12-ի ամբողջական հրադադարի եւ ռազմական գործողությունների մասին համաձայնագրի եւ 1995 թվականի փետրվարի 6-ի հրադադարի ռեժիմի համարապնդման մասին համաձայնագրի ինքնիշխան պետության տարածքի ապօրինի ռազմական բռնազավթում օկուպացիա է։ Օրենքի կարգավորման առարկան սույն օրենքը սահմանում է 1991-94, 2016 թվականներին Ադրբեջանի Հանրապետության եւ 2020 թվականին Թուրքիայի Հանրապետության օտարերկրյա ահաբեկիչների անմիջական մասնակցությամբ Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ իրականացված ռազմական ագրեսիայի հետևանքով բռնազավթված, օկուպացված տարածքների իրավական կարգավիճակի ու դրանց վրա տարածող իրավական հատուկ ռեժիմի, պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմինների կազմակերպությունների գործնեության առանձնահատկությունների, մարդու եւ քաղաքացու իրավունքների եւ ազատությունների, ինչպես նաեւ իրավաբանական անձանց իրավունքների եւ շահերի պահպանության ու պաշտպանության հետ կապված հարաբերությունները։ Բռնազավթված տարածքների իրավական կարգավիճակը։ Բռնազավթված տարածքների Արցախի Հանրապետության անբաժանելի մասն են, որոնց վրա տարածվում է Արցախի Հանրապետության օրենսդրության գործողությունը։ Բռնազավթված տարածքներ են համարվում Ադրբեջանի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով 1, 2 և 3 հաստխանիշներով նշված շրջանները, համայնքները, բնակավայրերը, ինչպես նաև այդ բնակավայրերի տարածքում ընդգրկված հողային և ջրային ռեսուրսները։ Բռնազավթված տարածքների իրավական ռեժիմը գործում է օրենքի գործողության ողջ ժամկետում, պահպանում է ռազմական դրության իրավական ռեժիմը, ինչպես նաև գործում է սույն օրենքով նախատեսված մարդու իրավունքների, մշակութային և բնության ժառանգության պաշտպանության, ազատ տեղաշարժվելու տնտեսական գործունեության իրականացման, գույքի հետ կապված գործակների կնքման, ընտրությունների հանրաքվեն իրականացման հատուկ իրավական ռեժիմ։ Բռնազավթված տարածքների մարդու իրավունքների պաշտպանությունը, մարդու եւ քաղաքացու իրավունքների եւ ազատությունների պաշտպանության պարտականությունը եւ դրանց խախտման պատասխանատվությունը միջազգային իրավունքի նորմերի սկզբունքների համաձայն գրում է բռնազավթումն իրականացրած Ադրբեջանի Հանրապետությունը։ Մնացած բոլոր հոդվածներով, ինչպես նշեցի, նաեւ սահմանվում է այն բոլոր իրավահարաբերությունները, թե մեր պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների եւ թե մեր պատմամշակութային ու մնացած ժառանգության պահպանման հետ կապված հարաբերությունները։ Այսքանը։ Շնորհակալություն Արտուր Արմենյան։ Թույլ տաք երկրորդ օրենքն էլ նաև, նու այստեղ նաև նախատեսված ավելացված անցումային դրույթներ,
Ինչպես գիտեք, 9-րդ եւ 10-րդ հոդվածները այնտեղ խնդիր կար երեք հասացինք այլ օրենքների հետ հակասություն չմտնելու համար, օրենքի եզրափակիչ մաս եւ անցումային դրույթներ հոդված 13, սույն օրենքի 10-րդ հոդվածի 3-րդ մասի դրույթները գործում են 2023 թվականի հուլիսի 1-ից, կապված է հանրակրվեի մասին օրենքում եւ ընտրական օրենքում կատարվելիք փոփոխությունների հետ։ Եվ երկրորդ հակասությունը, որպեսզի չլինի, նաև փաթեթով ներկայացվել է քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին 2016 թվականի փետրվարի 24-ի քաղաքացիական օրենսգրքի այս վետորը 1193-րդ հոդվածի առաջին մասի բնակության վերջին վայրը բարերից հետո ավելացնել, եթե օրենքով այլ բան նախատեսված չէ բարերը, սույն օրենք ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող 10-րդ օրը։ Այս երկու օրենքների փաթեթն է ներկայացված ձեր դատին։ Շնորհակալություն Արթուր Արմենի։ Հարցը զեկուցողին, գրանցում, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցեր չկան։ Մի հատ առաջարկություն նաև, քանի որ ես մորից հետ չեն գալու, նաև առաջարկում ենք, հաշվի առնելով, որ օրենքի նախագիծը որպես հիմնական զեկուցող համահեղինակ առաջարկում ենք ընդունել առաջին ընթերցմամբ, իսկ երկրորդ հաջորդը նաև նախատեսել հատուկ ընթացակարգ և առաջարկությունների ժամկետ սահմանել մինչև վաղը հանձնաժողովի նիստի մինչև ժամը 5-ը։ Ընդունեցինք, ազգային ժողովում պետք է որոշում կայացնի, այդ մասով ընդունեցինք առաջարկը։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Գլխադասային հանձնաժողովի եզրակացության համար հրավիրում է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ պարոն Աղաջանյանը։ Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, բռնազատված տարածքների մասին և քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և հանձնաժողովը միաձայն կողմ է քվեարկել, տրվել է դրական եզրակացություն առաջին ընթերցմանը ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, հարցեր մշտական հանձնաժողովի նախագահի։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Կանոնակարգով սահմանված կարգով հարակի զեկուցման համար կարող է հանդես գալ Արցախի հանրապետության նախագահի պաշտոնական ներկայացուցիչ արտաքին գործերի նախարար պարոն Բաբայանը։ Ողջունում եմ բոլորի հարգելի գործընկերներ, իսկապես այս օրենքի ընդունումը շատ կարևոր է, որովհետև ի վերջո ինչ-որտեղ նաև հրամայական է, մի քիչ միգուցե նաև ուշացել ենք, բայց ոչինչ, պետք է ինձ թվում է շատ կարևոր է ունենալ այսպիսի օրենք, ի վերջո մեր երկրի մեծ մասը բռնագրաված է և մենք պարտավոր ենք ունենալ այդ օրենքը, այն իր մեջ ներառում է Արցախի Հանրապետության իշխանությունների ժողովրդի հանրության տեսլականը, իր անցյալի նկատմամբ, իր ներկայի և իր ապագայի։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք այդպիսի օրենք։ Բնական է, առաջարկներ եղել են նաև գործադիրի կողմից, ես տեսել եմ պարոն Մոսյանը, երբ որ ընթերցեց որոշ հատվածներ, այն ներառված են, շնորհակալություն։ Շատ կարևոր է նաև, որպեսզի մենք ճիշտ տերմինաբանությունը օգտագործենք և միշտ ընդգծենք խոսելով այդ տարածքների մասին, որ նրանք բռնագրաված են։ Տերմինաբանությունից շատ բան է կախված։ Հետևաբար հուսով եմ, որ քննարկումները կշարունակվեն և ի վերջո մեր ազգային ժողովը կընդունի այդ օրենքը։ Կարծում եմ, որ սա իսկապես պատմական
մի քայլ է լինելու եւ ոչ այնքան այսօրվա, ինչքան ապագայի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բաբայան, հարցեր պարոն Բաբայանին։ Չկա կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Պարոն նախարար, ասեմ, որ սա ուշացած չէ։ Այն օրենքի նախագծերը ես ձեզ բազմաթիվ անգամ ասել եմ եւ մեր հայրենակիցներն էլ թող լսեն, որոնք իմ կարծիքով պետք է կարող է պարունակել անվտանգության բաղադրիչ, անպայման այդ օրենքի նախագծերը քննարկվելու է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդում։ Հաշվի է առնելու կապված Արցախի ժողովրդի ճակատագրի, ապագայի, անցյալի, ներկայի։ Մենք հաշվի ենք նստելու նաև, մենք ընդունելու ենք նաև մեր Հանրապետությանը արտգործնախարարի կարծիք։ Ուշացած չէ, ուշացած կլիներ, եթե չլիներ 2021 թվականի, ինչպես նշեց Արտուր Արմենին, մարտի 1-ի որոշումը հայտարարության տեսքով։ Մենք չենք ուշացել, մենք ուղղակի աշխատել ենք։ Դրա հետ զուգահեռ բազմաթիվ սոցիալական ծրագրեր կային, որոնց կատարումը, որոնք հետագայում որ պիտի կատարենք, մի ամբողջ օրգանիզմ է դա, մի ամբողջ բնականոն աշխատանք է դա, և արտաքին քաղաքականությունը, և ներքին քաղաքականությունը։ Եթե մեր երկրի արտաքին քաղաքականությունը առանձնացնենք ներքին քաղաքականությունից, մենք իրականում խնդիրներ ենք ունենալու։ Ամեն մեկս չենք կարա այս իրավիճակում մեր ժողովրդի անվտանգությունը, մեր ժողովրդի ապագայի տեսլականը մենակ որոշելու։ Աստեղ և խորհրդարանը, և կառավարությունը, առանձնապես այն բոլոր հարցերը, որոնք վերաբերվում են Արցախին, և ընդդիմությունը, և արտախորհրդարանական ուժերը, լավ կլինի նաև և Հայաստանի Հանրապետությունը, և Սփյուռքը մի հատ տեսակ կարծիք ունենայինք Արցախի ապագայի տեսլականի մասով։ Շնորհակալություն մտքերի փոխանակության համար, եթե ելույթի ցանկություն կա, խնդրեմ։ Չկա։ Ես, պարոն Մոսյան, եզրափակիչ ելույթի ցանկություն կա, չկա։ Այժմ քվեարկության է դրվում բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին, օրենքներին առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 31, դեմ չկա, ձեռնպահ չկա, որոշումն ընդունված է, շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, քանի որ հիմնական զեկուցող պարոն Մոսյանն առաջարկեց 2-րդ ընթերցման համար նախատեսված գրավոր առաջարկների ժամկետը կրճատել, ուստի առաջարկում եմ ազգային ժողովի հաջորդ որոշման նախագիծը, որը կանոնակարգի 75-րդ հոդվածի համաձայն քվեարկվում է առանց քննարկման, ասինքն զեկուցողի առաջարկը չեք քննարկում։ Ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 75-րդ հոդվածի 3-րդ մասով, Արցախի Հանրապետության ազգային ժողովը որոշում է 2022 թվականի փետրվարի 16-ին ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ ընդունված բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի վերաբերյալ գրավոր առաջարկների ներկայացման ժամկետը սահմանել, ինչպես պարոն Մոսյանը նշեց, մինչև սյուն թվականի փետրվարի 17-ը ժամը 15:00, չէ՞ ասացիք, 17:00,
Փետրվարի 17-ին, ժամը 17-ը։ Քվեարկություն։ Կողմ 31 դեմ չկա, ձեռնապահ չկա, շնորհակալություն, որոշումն ընդունված է։ Եվ որակարգի վերջին հարցը պատգամավորական հայտարություններ։ Հերթագրում գրանցվեք։ Հերթագրվել է երկու պատգամավոր, պարոն Հայրապետյանը խնդրեմ, թող պատրաստվի պարոն Աղաջանյանը։ Հարգելի գործընկերներ, դեռևս 2016 թվականի մարտական գործողություններից հետո Արցախի Հանրապետության մի շարք ճակերտներում կարող քաղաքացիներ իրենց որդիներին հանել են Արցախի Հանրապետության զինկոմիսարիատների հաշվառումից և տեղափոխել հաշվառման Հայաստանի Հանրապետության տարբեր զինկոմիսարիատներ։ Սակայն բարոյական չափանիշների վրա թքած ունենալով Փաստացի շարունակել են բնակվել և տարբեր պաշտոններ զբաղեցնել Արցախի Հանրապետությունում։ Նրանց ցուցակների մեծ մասը առկա է իմ մոտ և լրիվությամբ կազմելուց հետո հրապարակելու եմ։ Մի մասն էլ օգտվելով տարբեր անպատասխանատու բժիշկների աջակցությունից Արցախում և Հայաստանում ճանաչվելով ոչ պիտանի, հանվել է կցագրման ենթակա զորահավաքային ռեսուրսներից կամ ընդգրկվել այսպես կոչված թիկունքային պաշտոնների համալրման ռեսուրսում։ Եղել են նաև այնպիսինները, որոնք 2020 թվականի սեպտեմբերի 27-ի աղետալի պատերազմը սկսվելուն պես լքել են Արցախը իրենց մասնակցությունը չունենալով։ Հայաստանյան ընդդիմադիր և իշխանական ուժերի ակտիվ լեզվակռվի և այդ ընթացքում իրար մեղադրելու համար հրապարակված փաստերի և խոստովանանքների ընթացքում շարքային քաղաքացին տեսնում է, որ մեր հաղթանակների արդյունքում հաստատված 1994 թվականի Մայիսյան հրադադարից հետո էլ տասնյակ տարիներ բանակցային սեղանին շրջանառվում էր ազատագրված 5 գումարած 2 շրջանների Ադրբեջանին տալու հարցը, կարգավիճակի կամ դրա հետագա քննարկման պայմանով, այնինչ զինվորի, մտավորականի, բանվորի, ինչպես նաև որոշ պաշտոնյաների գլխին փաթաթվում էր ոչ մի քայլ հետ սկզբունքը, ազատագրված բնակավայրերում կարիքավոր մեր հայրենակիցների վերաբնակեցման ու հաղթած ապահով ու հայրենիքի գաղափարը, որին զուգահեռ բազմաթիվ պաշտոնյաների անզեն աչքով տեսանելի հարստացել են,